մեծամասնությունը սիրող նյութերը դատարան որոշում կայացրեց։ Վերադրյալ Արմեն Աշոտի Արսենյանի նկատմամբ որպես խափանման միջոց գերադասական վարանքի ժամկետը երկարաձգել մեկ ամիս ժամկետ։ Նույն ժամանակահատվածում պարտավորեցնել չլքել փաստացի բնակության տարածքը, Վաղարշապատ համայնք, Ղարանդյան փողոց 48 տուն հասցե։ Արգելել էր ունենալ նամակագրություն, հեռախոսային խոսակցություն, օգտվել հաղորդակցության այլ ձևերից, այդ թվում փոստային առաքումներից։ Շփում ունենալ այլ անձանց հետ, բացառությամբ քրեական դատավարության օրենսգրքի 6-րդ հոդվածի առաջին մասի 55-րդ կետով նախատեսված մերձավոր ազգականների և պաշտպանների հետ։ Թույլատրել Արմեն Աշոտի Արսենյանին յուրաքանչյուր կիրակի օր ժամը 10:00-ից մինչև 14:00 ընդհանուր ժամանակահատվածում մասնակցել իր բնակության վայրում գտնվող Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցիներին մատուցվող սուրբ պատարագներին, բացառելով նշված ժամանակահատվածում շփում այլ անձանց հետ։ Որոշումը ատետրերանման կարգով կարող է բողոքարկվել Վերաքննիչ քրեական դատարան, որոշումը ստանալու 10 օրյա ժամկետում։ Նշվածով պայմանավորված նիստը պետք է ավարտել, հետազոտեն որտեղ այլ նիստ է։